Ընտրություններին ընդառաջ հայաստանյան իշխանությունները հանկարծ հիշել են արցախցիների եւ նրանց խնդիրների մասին, սկսել են խոստումներ շռայլել, փորձում են գեղեցիկ ձևակերպումներով նոր նպատակներ սահմանել եւ այլն։ Իհարկե, ես շատ վստահ եմ, որ արցախցիները ունեն այն վստահությունը եւ այն ամրապնդված մոտեցումը, որ այն իշխանությունը, որ կանաչ լույս է վառել ադրբեջանական ագրեսիայի համար, այն իշխանությունը, որը վաճառել է արցախցիների ապագան, այն իշխանությունը, որը Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում, այդ իշխանությունները իրենց խոսքերով եւ քայլերով որևէ լավ տեղ չեն տանելու։ Եստեղ առավել վտանգավոր եմ համարում այն հանգամանքը, որ իշխանությունները փորձում են ներարցախյան տիրույթում թշնամություն եւ ատելություն սերմանել տարբեր խմբերի միջև, դրանով բաժանելով եւ վնաս հասցնելով այն պայքարի ուղղություններին եւ գաղափարներին, որը հնարավորություն է տալիս այսօր մոբիլիզացնել, պահպանել ընդհանուր նպատակներն ու ռազմավարությունը եւ առաջ շարժվել։ Ես վստահ եմ, որ արցախցիները իրենց խոսքով, իրենց կամքով եւ իրենց պայքարով դեռևս իրենց ասելիքն ու անելիքը արտահայտելու են։